քաղաքի մեջ խոսակցությունները շատ էին, դրա համար դժվար էին կարգավորել այդ լեզուները, սակայն դա էլ ինձ հաջողվեց։ Խաղը պատրաստելու համար օգտվել եմ Adobe Photoshop, Adobe Illustrator և Physica 8-ով դասարանի դասագրքից։ Խաղում օգտագործել եմ այլ բլոգներ, փոփոխականներ և հիմնականում կիրառել եմ Blender և Scratch 3-ով հնարավորություններից։ Խաղի մասին պատմող տեսանյութը նաև կա YouTube-ում։ Այդ ագայում ցանկանալի շատացնել փորձեր և նմանները ավելի շատացնել, որ ավելի հետաքրքրություն։ Խաղում կա 3 բաժին՝ սկսել, օգնություն և կարգավորումներ։ Կարգավորումներ բաժնում մենք կարող ենք կառավարել ձայնի բարձրությունը, պայծառությունը և լեզուն։ Առաջինը փորձենք հայերեն լեզվով։ Կա նաև օգնություն բաժին, որտեղ գրչատեղեկություն է տրված խաղի մասին։ Խաղում առկա է մինի գեյմ, որը կխաղանք փորձից հետո։ Այժմ սեղմենք սկսել։ Առաջին դրվագը այն է, երբ աղջիկը թե է խմում և տեսնում է, թե ինչպես է արագ շաքարը հանում։ Դրա մոտ հարց է դակում, թե ինչից է այդ։ Սակայն հայտնվում է մի խելացի։